Ղարաբաղցի ղախպի ծնունդ Սերժիկ Սարգսյան, քո անօրեն զավթած իշխանությանը վերջն եկավ այն պահին, երբ քո այդ բոզի տղա Վովա Գասպարյանի մուսորները, քունեմ դրա ընտանիքը, եկան դուռս ջարդեցին, ես չէի բացում, 4 ժամ ջարդեցին զենքով, զենք ու զրահով, ու ասում է կրակենք վրեդ հեսա, քունեմ նանդ Սերժիկ։ Տարան քննչականի պետը ով էր, անհեթեթ մեղադրանքներ, բանանի կճեպով են խփել, քննչակ 15, 6, 7 թվականների ով էր Արաբկիրի քննչականի պետը, քունեմ դրա ընտանիքը։ Ասում եմ, այ եզի գլուխ, այդ եզի գլուխին։ Ասում եմ, դու գիտես չէ՞ որ սա սուտ է, սես բան չի եղել, սա շինծու է։ Ասում է, գիտեմ։ Օգնականն էլ վազում է այդ տեղակալ այդ քննչականի պետի, ասում, այդ չզբաղվիր քաղաքականությամբ, որ նանդ քունեմ, Սերժիկ։ Ընտանիքդ քունեմ, գերդաստանդ քունեմ, Սերժիկ։ Մի հատ ձեռս ընկնես։ Ուրեմն էդի կարա զբաղվի Հայաստանի Հանրապետության քաղաքականությամբ, ես չէ, կամ զբաղվելու համար էդի տարուց ավել ինձ խոշտ, ես քու նանդ քունեմ, Սերժիկ։ Վերջն եկավ, այդտեղ քեզ ամերիկացիները ռաս տվին պատի դեմը, դու ընտրությունը տարեցիր, պահպանես թալանած մերդ քունեմ, էս Սերժիկը խի ասաղ, Ղարաբաղցի քեզ ղախպի մենակ Փաշինյանը ձեզ չի հանձնել, Սերժիկի հետ է հանձնել, Սերժիկն է հանձնել։ Բա Սերժիկինը չի չեք սատկացնում։ Ռաս տվին քեզ պատի դեմ, ընտրությունը տարեցիր, փոխանակեցիր այդ անօրեն զավթած իշխանություն, սաղ այդ մուսորական համակարգով տվեց ամերիկացիներին, նստեցրին ես բոզի տղու Փաշինյանին։ Փաշինյան Նիկոլ, քո իշխանության վերջն եկավ այն պահին, որ ես մեռա զանգելով այդքան, ոչ մի քփուր, առանց ոչ մի բանի, մեռանի ձեռ առնելով եւ այլն։ Ու ինչով ավարտվի, այդ բոզի տղա Արարատ Միրզոյանը ինձ բլոկ է անում։ Գրում եմ պասպորտս ուրա, որ նանդ քունեմ, ընտանիքդ քունեմ։ Հիմի կասեմ, բա ինչ ես ընտանիքների խես, որտեւ քունեմ ես դրանց։ Այդ մուսորական համակարգը վերացրել է պետք դրանց, քունեմ ընտանիքները, որովհետեւ իրանք կպել են իմ հարազատ, ես քու ընտանիքդ քունեմ, Նիկոլ։ Հեսա վերան իշխանությանը վերջն է եկել է արդեն, ես ասում եմ։ Այ որ կվերացնեն Հայաստանի խույը բոզի տղոյ Հայաստանը, պետականությունը, այ այդ վաղ արդեն Թելեմելյաններին ռաս կգաս։ Որ երկրում ուզում ես եղիր, Նիկոլ, նանդ քունելու եմ։